Ողջույն։ Ողջույն։ Հունվարի չէ։ Փետրվարի։ Փետրվարի 2-ը։ Այո։ Մեկին չենք նկարել, դրա համար բարևում ենք փետրվարը այսօր։ Հա, փետրվարի սկիզբը նկատի ունես, հա։ Երկուսն է ու բնականաբար պլյուս 2 է։ Ոնց երկուսն է։ Եղանակը։ 4 անց կես է։ Հա, 2-ը փետրվարի։ Ես ժամը մտածեցի։ Հա, ժամը։ 4 անց կես։ Համեցեք։ Մի հատ բանկ դիպչենք։ Այսինքն ես Անահիտին կիջացնեմ, հետո կզանգ տա կվերցնեմ։ Քարտը պետքա փոխվի։ Դուք նկատում եք, չէ՞, թղթաբանություններին ինչքան ժամանակ է գնում։ Շատ, շատ։ Շարքային երևանցու մոտ էլ հեռախոս, էլ կադաստր, էլ բանկ, բանկ, բանկ։ Դե բանկը երևի բոլոր աշխարհում է, ուղղակի այնտեղ արագ է ամեն ինչը կատարվում։ Իսկ մեր մոտ ջանջալ է մի քիչ։ Չգիտեմ, կարող այնտեղ էլ է ջանջալ։ Համենայն դեպս։ Լավ, գործը անում ենք էլի, չէ՞, Անահիտ։ Այո, Արմեն։ Գնանք մի հատ դիմում տա, որ ժամկետը անցել է, մտամ չի երևում էլի իրանց մոտ։ Հետո իրան գործընթաց կսկսվի, այ, Ջուղայի փողոցներ անցանք, մտնում ենք Սաֆարյան, դեմ դիմաց Գրիգոր Լուսավորիչ հիվանդանոցի շենքն է երևում, և այլն, և այլն։ Տենում եք ոնց է սա հալել։ Մնում է Գոլոշյանը։ Հա, բայց մայթերը նայ, ձյունոտ են լավ էլ։ Դե շատ եկավ ձյունը, տենց մի երկու օրում չէր կարող։ Մի օր, երեկ շատ տաք էր։ Շատ տաք էր, բայց առաջի կեսն էր լավ արև, հետո արևը։ Բայց այդ 2 աստիճան ինչ որ դու սխալ ասեցիր, մեր մոտ 6 ու 7 էր ցույց տալի։ Չէ, լուրջ։ Այդքան տարբերություն կարող է լինել։ Բայց երկուսը ես ասեցի համ ինտերնետով, համ մեքենայով։ Դե ինչ ասեմ։ Էս ինչ որ մի հատ ժամ կա, գիտես, այդ շենքը տաքանում է ընդհանուր, ու մեր ջերմաչափի վրա ազդում է։ Այդքան։ 4 Մոտավորապես ժամը 2-ից հետո։ Հա, որտեվ ելնում է, որ սա համընկնում են իրար։ Լավ։ Ու մտնում ենք Գայի պողոտա, պատրաստ եք, հայեր։ Պատասխանատու տեղաշարժում ենք կատարում։ Թաղապետարանը անցանք։ Կարող է ասեմ ուշ է, Արմեն։ Դժվար։ Անե, դու պատրաստվի արդեն դուրս գալուն, որ ես հենց կանգնեմ միանգամից։ Ես պատրաստ։ Արագ դուրս գաս։ Ստեղ երկար կանգնել չի կարելի։ Գիտեմ։ Տարակուսանքի մեջ եմ, հայեր։ Լավ կլներ գնայի մի հատ պոպոք առնեի շուկայից, բայց այնքան պետք է պտտվեմ, որ չգիտեմ արժի թե չէ։ Դե լավ, եկեք թոթովնցով մի հատ բարձրանամ, այն կողմից պտտվեմ, հետ գամ, մինչև Անահիտը զանգ տա։ Ինչ որ պոպոկը սկսել եմ արագ ուտել։ Անդադ պրծնում է։ Դե, այս փողոցից եկեք մի հատ թեքվենք դեպի աջ, աջան։ Միտեղ կտան էլի, չէ՞։ Մի րոպե այգին էլ նայենք ձախի վրա։ Տենանք ինչ են արել։ Մերոնցից նոր հիշեցի, Արարատ Եգանյանը մի բան էր գրել, որ այս տարածքում ինչ որ շինարարություն են ուզում սկսվեն։ Չեմ պատկերացնում, որ մասում է։ Երևի այն կողմերը էլ ինչ որ ուրիշ տեղ չեմ տենում։ Էս ինչ լավ մեծ ավտոկայանատեղի են դասավոր էստեղ։ Հələ մի րոպե։ Ես այն կողմից եկա, թոթով հենց այնտեղ է։ Այնտեղ գայի պողոտան է, այն կողմը։ Ես էլ բարով ձեզ, կենտրոնական մայրուղին է։ Այնտեղ են Յուշաքար էր մի հատ, հիշում եք։ Այստեղ ինչ կար չկար, սաղ քանդեցին։ Մենակ սենց պարիսպ է մնացել։ Ճիշտն ասած, չեմ տենում, որտեղ այստեղ կարող է սկսել են շինարարություն։ Ես տենց էլ գրեցի Արարատին, որ կհետևենք։ Հələ որ ոչինչ չեմ տենում։ Դե նորակառույցը կար Նելսոն Ստեփանյան փողոցի վրա։ Հեսա որ ես գնամ Անահիտի մոտ, այդ փողոցով կանցնեմ մոտարապես այս մասում։ Այն մեկը արդեն թաղապետարանի շենքն է։ Չէ, Արարատ ջան, հələ որ բան չի երևում ստեղ։ Գնացինք։ Մի քիչ չգիտեմ, խի ինձ էս ավտոկայանատեղին է կասկածելի թվում, բայց դե համենայն դեպս հələ որ ոչ մի նման աշխատանք չի երևում։ Էս հատվածն էլ այն որ հին շատրվան կար մի հատ, շատ եմ նկարել։ Հələ նայեք ստեղ ինչ հագեցված է կաբինաներով։ Հեն են շատրվանները, որոնք չեն աշխատում։ Էս էլ այն շատրվանն է, որը աշխատում է։ Այստեղ չկան շինություններ են այգու մեջ։ Այս մեկը բանկ էր, ոնց որ էս դերին շենքը։ Դե սխալվում եմ, չեմ հիշում արդեն, այնքան բանկ կա, այ մարդ, որ մեկը հիշես։ Այնտեղ թոթովենցն է, էս էլ էս ենթադրվող բանկն է։ Էս բանկ է, էս շենքը։ Հա։ Որ բանկն է։ Ամիո, ամիո։ Ամիո։ Ամիո, ամիո։ Հա, այդ էլ թազա բան է, չէ՞, ինչ որ։ Հա, մի քանի ամիս է փոխել են։ Այն ժամանակ բիզնես բանկն է, էլի։ Ախ, էս բիզնես բանկն է դառել, ամիո։ Ամիո է դառել, էլի բիզնեսով։ Շնորհակալություն։ Գայի արձանը, գա ինչ են անվանափոխել, չէ՞, ոնց որ։ Գնացինք։ Այդ մարդուն էս փողոցի անունը պետք է հարցնել, այ մարդ։ Չգիտեմ, էս ոնց է կոչվում։ Ահա։ Մտնիլտիկ Նելսոն Ստեփանյան։ Ոճանայդան զանգ չտվեց։ Ես էլ ընդ կանգնել չեմ կարող։ Սիրուն բան չստացվեց։ Ահա, լավ է։ Մի քիչ է կկանգնեմ։ Գնացինք, բայց զանգ դեռ չի եղել։ Գայ պողոտա։ Ինչ անեմ, մտնեմ ես բակում մի հատ պտտվեմ։ Այն զանգտային կողմից դուրս կթռնեմ։ Այս էլ մեր թաղապետարանը։ Այ։ Գնանք այն առջևից պտտվենք, մի քիչ երկար լինի։ Լավ, ձեզ խեմ միացրել։ Արդեն եղևնիների վրա ձուն չկա։ Սաղ ծառերի վրայի ձունը հալեց, գիտեք։ Ահա, վրայի պողոտը։ Դուրսը սպասում եմ այդտեղ։ Տրամաբանականը որտեղ իջավ, այո։ Կորյուն փողոց։ Թեքվենք Նալբանդյան։ Ստեղ մառախուղը ավելի ուժեղ է, քան թե վերևում։ Հա։ Դու գիտես, կարող է ուղղակի նորը սկսվեց։ Իսկ եթե չէ, քո ասածն է։ Դե մեր մոտից որ նայում ենք, Երևանը նենց բանի մեջ է, էլի, չէ՞։ Հա, փոսի մեջ է։ Փոսի մեջ է։ Բոլոր կողմերից շրջապատված Կարող է մառախուղի սմոգը, չգիտեմ։ Տենց մի խոսքով հավաքվում է, էլի, այստեղ։ Փոսի մեջ։ Զգալի տարբերվում է։ Դե ավելի չկպավ։ Լույսն է կանաչ էր։ Հեսա կանգնած ենք, հանգիստ կգնային, էլի, թե այն մի մեքենան չեմ գնում։ Հələ մի հատ թեքվենք Խանջյան։ Հա, իմիջիայլոց այդ խաչմերուկում ոստիկանը, որ դեպի ձախ Ալեք Մանուկյանն էր, դեպի աջ Իսահակյանը։ Հիմա էլ դեպի աջ Մոսկովյանն է, դեպի ձախ Խանջյանն է։ Այս էլ մեր ԱԱՑ-ն, նախկին ԿԳԲ-ն։ Խանջյան փողոց, մշուշապատ։ Արի մի հատ Սայաթ-Նովա թեքվենք, կարող է այնտեղ մշուշ չլինի, Անետ։ Եվ կանգնելու տեղ լինի։ Եվ կանգնելու տեղ լինի։ Հայերը գնացին։ Հələ 15 վայրկյան ունեն։ Չկան էլ, մարդ չկա, գնանք։ Հիմա հարց երկրորդ։ Вообще զարմանալի է, այս փողոցը միշտ դատարկ է լինում։ Մարդաշատ երբեք ես չեմ տեսել այս փողոցը։ Առաջի Մենակ օրը որ մինչև բացեցին։ Աբովյանի անկյուն, այդտեղից նոր շարժը սկսվում է։ Движениեն, հա։ Չընդունեց մեզ Սայաթ-Նովա փողոցը։ Հələ ասեմ Սայաթ-Նովա պողոտա կարող ընդունի։ Փողոց եմ ասում, նեղանում է։ Nicht in nicht։ Այ տես, տես։ Էս մեկը կանգնեց, էս կանգնեց։ Բայց այստեղ կանգ առ ա, չէ՞ նկարած։ Կանգ առը որտեղ։ Չնայած նա աղբամանների մոտ էր կանգնել, այդ չեն սիրում քաղաքապետարանում։ Հասանք Նալբանդյան։ Հենց կանգ առի նշանի տակ 2-3 մեքենա կանգնել էին։ Չեն էլ ամաչում։ Դե արդեն ճար չկա, ով որտեղ ինչ տեսնում է, կանգնում է։ Այս Նալբանդյանն էլ անցանք։ Էլա մեկը մշուշ է։ Սայաթ Նովայի վրա այդ հույսով թեքվեցի։ Ես էլ Դալան ա էլի։ Դալան լամա։ Էս ինչ է, բացվեց, արի ստե կանգնեմ։ Կարելի է։ Շատ գիտեմ։ Այնա կարմիր գծեր կա։ Էս ինչ է անում։ Բայց ինչի է գալի հետ, հեչ պարզ չի։ Երևի ուզում է դուրս գա։ Չէ։ Դե ինչ ա։ Գծից էս կողմ ա գալիս էլի, որտեղ որ գիծ չկա կարմիր, ինքը գնում է այնտեղ։ Դիպլոմատի մեքենա է, իրան շատ հետաքրքիր է կարմիր գիծ, կապույտ գիծ։ Լավ, էստեղ կանգնեցի։ Բայց էստեղ գիծ չկա։ Դե չէ լինի։ Այս ինձ գեղեցիկ մաքրել են, գեղեցկացրել են։ Սրճարանում մարդ չկա, բնականաբար։ Սնիժինկան։ Չէ, Սնիժինկա է։ Այստեղ։ Հա, տենց էր կոչվում։ Ինչ հավեսով գալիս էինք ստեղ։ Համարվում էր միակ լավ պաղպաղակը այստեղ էր։ Խլամ պաղպաղակը ուտում էինք շատ գոհ։ Տեսար։ Ինչ։ Շեյխը ռուսերեն էր խոսում։ Բայց ո՞վ ասեց, որ շեյխ ա։ Շեյխերը սպիտակ բաներով են։ Դե ցուրտ ա վրայից բանա հագե։ Տաքսիստը շատ գոհ էր։ Տաքսիստ էր։ Չէ, իրան սեփական մեքենան։ Չէ, փող տվեց։ Ախի տվեց։ Հա։ Երևի ամեն իջնելուց փող ա տալի։ Չգիտի ուր դնի, ուր կորցնի փողերը։ Արի սպասենք, տնանք մտնելուց էլ կտա փող։ Էս ինչ ա, Անի լանչ, հա, Անի լանչ։ Ես նոր իմացա, որ Ամիո բանկը հայ բիզնես բանկն ա, անունը փոխել են, դրա համար աչքիս սա Ամիո է երևում։ Բիզնեսը ո՞րն է, ո՞ւմն է։ Հայ բիզնեսը։ Հա։ Չեմ անում, գիտես որտեղ կար ինքը սկզբից եղավ։ Նալբանդյանի վրա այն բանի կողքը, VTB-ի կողքը։ Հատնես ճոխ մեջը սարքած բանկ էր։ Հա, Arm business, ես չեմ հա։ մտել, բայց դու ինձ նկարագրել ես։ Հա։ Կարինեն էլ էր զարմացած, հիշում ես, մի անգամ խոսում էինք, ասեց, այ մարդ, այդ ինչ են սարքե մեջը։ Էս էլ արդեն մեզ մերոնց շնորհիվ հարազատ դարձած Զեփյուր ռեստորանը։ Վերջի անգամ ես էլ եկա աղջիկներով ստեղ։ Հա։ Այո։ Էս սեղաններին նստել ենք։ Մի հատ ցուցանակ էլ չկա, այ մարդ, այդ սեղանների վրա, որ ստեղ Բոլորին հա ողջունենք։ Գայանե Ալսուբրուկն էր նստած, Ֆոդուլյան ընտանիքը։ Լավ ժամանակ։ Անայ սպասի, թվարկեմ կարգին։ Դե թվարկի հիմա։ Ֆոդուլյանների ու Գայանեի հետ դուրսն էլ ենք նստել, իսկ Նելիի հետ մենակ ներսը, բայց Աղջիկների հետ էլ ներսը, Կարան, Ջուլյան հա, և Մարգուշը։ Մեր դասարանցիները։ Ի դեպ ասեմ քեզ, մի հատ խելոք բան պետք է ասեի, մոռացա Անահիտ։ Հա, ոչինչ, կհիշեմ։ Կորի Վահագն ասում է, Գիշանները ասել։ Բարի կբարևում անես։ Այ դու իրան դուր չեկար։ Ինքերը գիտես։ Էդ ին վրա գիտես։ Ինձ բարևում էր, քեզ նայեց ինքերը։ Ես տված կատակ արեց հետս, Անահիտ։ Հույսով լինենք։ Հասկացա, որ ես կատակ սիրում եմ, կատակեց։ Ինչ է կատարում։ Ջրերը։ Թռանք։ Բայց ժողովրդի մեջ որ ման ես գալի, մշուշը այդքան աչքի չի ընկնում։ Բա իհարկե։ Ասում ես սենց գնանք։ Դե դու Սայաթ Նովա էիր ուզում, ես դրա համար ասացի։ Այ մարդ մի բաներ ասեցի, դու էլ այնքան լուրջ ես ընդունում։ Անի հյուրանոցը։ Այսինքն քո ասածները պետք չի, հա, ընդհանրապես ընդունել։ Նկարահանման վերաբերյալ ոչ։ Սուրբ Աննա եկեղեցին։ Երեկ Անահիտը ինձ ցույց տվեց Facebook-ում Սաշան, հա։ Այ ազգանունը մոռացա, Ես էլ եմ ինձ երկարել ազգանունն ա, Սաշա ազգանունը։ Հա, բայց ազգանունը կարևոր էր, որտեվ հայրը քանդակագործ էր, ինքը հոր մասին էր Շատ գրել։ գործեր ունի մեր համ քաղաքում, համ քաղաքից դուրս, ասեց, մի 5 հատ ցույց տվեց, ասեց մնացածը։ Հա, բայց խոսքը էդ չէր, այնտեղ ինքը հետաքրքիր բան էր գրել։ Հարց էր տալիս։ Հարց էր տվել Սայաթ Նովա փողոցում ով կա թաղված Սայաթ Նովա փողոցի վրա։ Ես ինչքան գլուխս ջարդեցի, տեղը չբերեցի։ Ինքը Պարզվեց։ Սպինդիարյանի գերեզմանից, որը թաղված է օպերայի բանում, բակում։ Հետո նոր այդ հարցը տվեց, իսկ Սայաթ Նովայի վրա ով է թաղված։ Հա, ես չգտա, պարզվեց Սուրբ Աննայի բակում, հիշում եք, Հովնանյաններ։ Հովնանյաններ, այո, ամուսիններ։ Հա, բայց ես Աննան և Հա։ Ոնց էր անունը։ Հրայր էր երևի։ Հրայր, Հրայր, Հրայր։ Բայց ես ճիշտն ասած դա մտածում էի որպես Աբովյան փողոցի, էլի, նայեք, էն կողմ ա, էլի։ Դե երևի հասցեն Սայաթ Նովա ա, բայց մի խոսքով էդ էր գերեզմանը Սայաթ Նովայի փողոցի վրա։ Իսկ բայց Սպինդիարյանը մենք որտե կարդացինք, Սաշայի մոտ էր, թե ուրիշ տեղ էր, որ իրան Սպինդիարյանին եկեղեցին հրաժարվել ա թաղել։ Հիմա նայ, Նատալիա, ինչ տարբերակներ։ Սաշայի կոմենտների մեջ էր։ Հա, կոմենտների մեջ էր։ Վիդեոյի կոմենտների։ Ինչ է, հին հրաժարվել, ինչ որ։ Ասում ա, ամուսնացել էր իր վաղարժամ մահացած եղբոր կնոջ հետ։ Հա, հա, ճիշտ է։ Բայց է զարմանալի ա, չէ՞, այդ ինչ ա որ։ Աստվածաշնչում կա տենց, նույնիսկ ոնց որ օրենքի նման ա, եթե եղբայրդ մահանում ա, կնոջը դու ես մտնում մոտը։ Հա։ Հա, ես տենց պատմություն հիշում եմ։ Մաշան ա առաջվա։ Ա, Մաշան ա։ Էս եղբայրդ է, չէ՞, Դες էլ ա ձևավորել։ պարֆյում, էլի, տես, lifestyle perfume։ Հա, ռեբրենդինգ են արել Մաշան։ Բայց փոխել են եղբորդ բանը, չէ՞։ Լրիվ փոխած ա, ստե ոչ մի բան չի մնացել։ Էն մեկն էլ, այս էլ էր ինքը սաղարը, չէ՞։ Հա, էս խանութը։ Հա։ Ոնց էր կոչվում էս, Էլեկտրոլյուքս։ Զանուսի ֆիրման չէր։ Չէ, Էլեկտրոլյուքս խանութ էր, իսկ տարբեր ֆիրմաների ապրանքներով։ Հա։ Չէ, Զանուսի տենց մենք չենք ունեցել այդպիսի խանութ։ Ես այդ խանութը եղբորից հետ էս ստեղ ձևավորելուց եմ իմացել այդ անունը։ Զանուսին։ Դե երևի էլ մյուսը եղել ա։ Զանուսի Ալիսան էլ ուներ լվացքի մեքենա Զանուսի։ Հա, այդ սաղ Արմենից ա եկել։ Հենդերսոն։ Փոխեցին, ստեղ ինչ էր, դե ասա։ Այստեղ էլի է տենց ինչ որ բաներ էր, այդ քո շնուրերը, ես իմ մոբայլ էր ինչ որ։ Ա, էս է, հա։ Այո։ Վայ, ինչ ափսոս, էս լավ խանութ էր։ Իսկ ինձ թվաց Հերմիտաժն էր։ Չէ։ Ասի դե փոխել են, ոչինչ։ Հերմիտաժ չկար այստեղ։ Այստեղ Հերմիտաժ կար, որտեվ ես մի օր անցնում էի, այն ոնց է կոչվում, որ գինիներով բանով կանգնած ուտում խմում են։ Պրեզենտացիա էր Հա։ Հերմիտաժի, հա։ Յո։ Հա։ Անահիտ, մի րոպե, այդ iPhone-ի խանութը կարող է այնտեղ մնաս, չնկատեցինք։ Չեմ լսում, Արմեն։ Էն կողմն ես նայում, չի լսվում։ Ասում եմ, iPhone-ի խանութը կարող է այնտեղ մնաց, չնկատեցինք։ Ինչ iPhone-ի խանութ։ Այդ որ դու ասեցիր, էլի շնուր մուր էի առնում։ Ոչ, ոչ, ինքը այ էս այ Արմենի կողքին է։ Ինքը այդ անկյունի վրա չէ, ինքը էս մասում։ Հա, շատ ափսոս։ Էս լայֆսթայլում էր, թե այնտեղ էր։ Էս աչքից Հերմիտաժն ու այդ խանութը միած։ Էս շարունակվում է։ Էդ եմ ասում, այսքան տեղը ոնց որ թե երկու խանութ միացրել են իրար։ Էն մեկը ու Հերմիտաժը։ Հերմիտաժը հաստատ կար, ես այդ էն մայթում էի, տեսա, եկա, միացա, գինի չխմեցի, դմբոյի պես։ Այս լավ պիջակ է, այն վառատնիկը չլիներ, բայց վառատնիկը ոնց որ օֆիցիանտի լինի։ Դե вообще սմոկինգի ստիլ է։ Չէ, բանը լավն է, ոնց էր, պոմբար խտակ կոչվում այդ։ Հասկանալի է, բայց ստիլը սմոկինգի է, հենց այդ վառատնիկը։ Հա։ Ինչի՞ է տենց վառատնիկը, գիտես։ Սմոկինգի վառատնիկը։ Ինչի՞ են այդ ձևի անում տենց։ Չէ, չգիտեմ։ Փայլուն անկապ կտորից։ Սմոկինգ, այդ ծխել խոսքից է, էլի, Այո, սմոկ։ Այդ գիտեմ։ Այդ ծխողի պիջակ էր, այդ բանը պեպելը ոնց է հայերեն։ Մոխիրը։ Մոխիրը թափում էր, այդ որ դու անընդհատ նեղանում ես, որ իմ մոտ թափում ա վրաս։ Այդտեղը փայլուն բան էին դրել, որ Որ սղա։ Որ սղա կանայք չխոսան տղամարդկանց վրա։ Պարզ է։ Այտենց դառել է սմոքինգ։ Ստից բանից սմոքինգ ա դառել։ Էս ինչ փակ, հա, էս Ամերիա բանկն ա։ Բայց հետաքրքիր է, շենքը ամբողջը էս էս քարով արեցին, նայ, ներքևի մասը լրիվ փոխել են։ Դե լավ են արել։ Գույնն ա։ Չես հիշում եղբայրդ ինչքան դժգոհ էր են։ Կանաչ գույնը։ Այն անկյունայինը տերերը կանանչ էին արել։ Քաղաքն էլ գիտեր, որ ինքն ա ձևավորել, ասում էին։ Լավ մեծ գործ է, տես էս քան ամբողջ շենքը էլի նորից Ինչ ա որ։ փոխել են։ Սրանց ինչ անել, ինչ բարդացրեցիր։ Բայց հաճելի է, որ միանման են վերջապես բոլորը արել, էլի։ Բարդացրեցին, կարող է շատ թանկ նստի։ Ով անողը, ես շատ գիտեմ։ Գրանիտը էլի թանկ կլինի։ Կոնսելը ինչ է, էս լրիվ նոր խանութ է, Անահիտ, էս ինչ է։ Էս ինչ են ստեղ ծախում։ Հա, կոնդիցիոներներ եւ այլն։ Լավ, կոնդիցիոներով։ Հա, ինչ որ էլեկտրական տենց բաներ է այնտեղ։ Ինա գրած է Mitsubishi Electric։ Այ էնա ներսը։ Հա, դե այդ Mitsubishi-ին է կոնկրետ, այնտեղ կլինի երևի մի ուրիշ ֆիրմա։ Поехали։ Երգեցին, սաղ երգում են սրանք։ Ստեղ էլ բակ ա հետաքրքիր։ Անձրև ա գալի։ Այո։ Այ քեզ բան։ Հլոնայ ինչ մեծ բուդկա է աստեղ շարած, էլի, էս շենքը ամբողջը փակել են։ Հա։ APP Mobile։ Կարող է եկել են ստեղ են տղեկը։ Ստեղ հետաքրքիր բակ կա ահագին մեծ։ Բա այնտեղ էլ տես նոր շենք ա կառուցում։ Վայ։ Հա։ Էդ են քան են տներն էին սեփական, հիշում ես։ Մենք մտանք, էդ այնց Հա։ շարքով տներ էին Քանդել են սեփական։ ասում ես, հա։ Երևի, երևի, բա այդ շենքը որտեղ են ելել։ Այդ կողմերում էլ մի հատ էլ երգիչ էր, լավ տղա էր։ Հա։ սփյուռքահայ։ Կարող է հիշես, մի անգամ խոսացի հետը։ Երևի առանձին ես եղել, ես Հա, չեմ մենակ եղել էի։ հետը։ Ստեղ էլ Արցախ բանկ դրեցին։ Այ այստեղ գինու խանութ էր, հետո երաժշտական գործիքների խանութ էր, բայց չեմ հիշում, որը առաջինն էր, որը հետո դառավ։ Չէ, սովետի վաղ ստեղ բան չէր, պլաստինկեքի խանութ չկար ստեղ։ Չէ, Այն կողմը։ չէ, по-моему, չէ։ Ես սովետի վաղ հիշում եմ պլաստինկեք ու երաժշտական գործիքներ, Արմեն ջան, ճիշտն սովետի ասած։ վաղ այնտեղ էր պլաստիկը, այն անկյունային մասը։ Այնտեղ ֆոտո ինչ որ բաներ էին, Ֆոտոն ուշ բերեցին այդտեղ։ բայց պլաստինկա ես այնտեղից առել եմ։ Հաստատ։ Այո, Մերի Պոպինսը։ Հենց այնտեղից եմ առել։ Մերի Պոպինսը վկա, հա։ Լավ, Մերի Պոպինսին կհարցնենք։ Մերի Պոպինսը ոնց է փոխվել է դերասանուհի, ինչ սիրուն աղջիկ է։ Վայ, Լևոն Travel-ը մնացել է ստեղ։ Էս էր էլի, որ հայկական թերթում են ժամանակվա գրել էին «А Լևոն всё travel»։ Ես իմ ուր էր գնացել, պարոն Տեր-Պետրոսյանը։ Էս էլ էս բուտկաների։ Յա, արխիդեաների բանա, Անահիտ, գալերեա գրած է։ Դու Բայց ստեղ ես հելա ոչ մի արխիդեա չգտա ստեղ։ Ես էլ ինչ որ չեմ Այ տենում։ էս են, Հա, էս։ խեղճուկրակ, էս մեկը вообще։ Բայց էս մեկը լավն է։ Այս է լավն է։ Այ հենց как раз Ֆոդուլյանները ինձ այս հենց արխիդեա նվիրեցին։ Հիշում ես։ Մի Իհարկե ամիս, հիշում եմ։ Երկու ամիս մնաց այդ ծաղիկը։ Դե այսքան Ֆոդուլյաններից խոսացինք, մի հատ ողջունենք։ Բա ողջունեցի ես բոլորին, Հա։ չլսեցի։ Չեմ Նորից լսել։ ողջունեցի։ Էս էլ է արխիդեա, Հետո Անահիտ։ դու ինձ առար էլի ես նույն արխիդեայից, բայց լավը չէր, Սարյան փողոցից։ Սա երիկա լավ երեսովս տաս։ Դու մեղավոր չես, վաճառողն է մեղավոր։ Անահիտ, կարող է էս գարշուկովը առնենք։ Չէ, չեմ ուզում ես ոչ մի բան։ Ինչի՞։ Չեմ ուզում։ Տանեմ այն մայթ, как раз զոնտիկդ էլ կբերեմ։ Մահանա կլնի։ Շնորհակալություն։ Էն գիտես չէ՞ որ փողերը հաշվում է։ Մեր մոտ վանեցին էր ասում ենք փողերը հաշվում է։ Աշխարհում ասում են ջհուդը նստած փողերը հաշվում է։ Մեկ էլ ինչ որ ասենք 10 կոպեկ ընկնում է այդ հատակի անցքի մեջ էլի։ Վերակալում հետևից մի հատ 10 ռուբլի է մտցնում։ Կինը ասում է, «Այս ինչ ես անում»։ Որ չափսոսամ գետինը ջրջրտեմ, հա։ Ասում է, «Բա 10 կոպեկի համար պոլը չէի քանդելու»։ Հիմա այս արխիդեան է։ Մի հատ առնենք, որ տանեմ զոնտիկդ բերեմ։ Պարագոն։ Պարագոն։ Լուի Պարագոնին գիտես։ Արագոնին գիտեմ, բայց Պարագոնին չգիտեմ։ Իրա պապան է, էլի։ Պ Արագոն։ Էնզո։ Կենզո գիտեի, բայց Էնզո չգիտեմ։ Տենում ես, մի տարի ինչքան բան ա փոխվում։ Այո։ Էս էլ Mix Mobile։ Այդ լավ անուն են հնարը։ Ամեն ինչ կա։ Մի քիչ շուտ գնանք, որ Հազար ու մի հասնենք, մեկ էլ հասնենք։ Կարեն գրեին 1001 mobile, չէ՞։ Կաստելլո։ Կաստելլո, չէ՞։ Այո։ Սամը։ Այս լավ ժիլետ ա, Անահիտ։ Հա, ինչ։ Դու կհագնեիր էս։ Հա, այն աշխատողների հետ կշփոթեին փողոցում ու ճանապարհ կտային։ Железнодорожник ոնց է, երկաթգծայինների։ Սպորտ, բայց լավ կարած չի, խնդրի մի ձևի։ Այս տղայի չափսը չի դրա համար։ Գույները լավն է, բայց Վրեն փոքր է։ Է ունեմ էլի հենց այդ գույնի։ Չէ, մի քիչ ավելի քո նպատակ։ Անայդ իրեք դենտալ ինչ կնշանակի։ 3D դենտալ դիագնոստիկա։ Հա, դիագնոստիկ։ Ախտորոշում է։ Հա, հա, հասկացա։ Ես կարծի իրեք դե ատամներ են դնում, դրա համար զարմացա։ Իսկ ինչա, Ֆրեդս ներքևը։ Ընկերներ են էլի։ Հա, բայց դե ինչ։ Դե կարթա գրած է, ես չգամ էլ։ Կարթա կգաս կասես։ Արի հայերեն կարթա։ Արի որպես հյուր, գնա որպես ընկեր։ Հա, տենց է։ Այո։ 10 թվից էլ գործում է։ Մոտ ինչքան ընկերներ ա տվել Երևանին։ Այս travel-ը կարծեմ այն տղայինն էր, հա, Disney Travel։ Եթե չեմ սխալվում, այստեղ էր ժամանակին։ Ալտան որ ասիր աշխատում անդեղ է, Հա, հա։ աշխատում, հետո ինքը այստեղ Հա, ճիշտ է, ճիշտ է, հա։ Հա, հա, ես էլ հիշեցի։ Հա, այդքան բան չեմ հիշում։ Հիշում եմ, ստեղ մի տեղ էր։ Another one։ Այս լավ կլներ հայերեն չգրեին։ Մեկա բան չես հասկանում։ Another one. Emily Farm։ В общем, անցել ենք անգլիական բաների։ Այս էլ Bronx։ Հայաստանը անցել անգլերեն։ Bronx-ը գիտես։ Ինչու՞ դերասան կա, չէ՞ ազգանունը։ Bronx։ Հա, ճիշտ է, ճիշտ է։ Դերասան կար։ Բայց вообще են լավ բասկետբոլիստները սաղ Բրոնքսից են։ Անցնում ենք։ Անցնենք։ Դե որ։ Ինչ է որոշել։ Հրավիրում են անցնենք։ Արդեն կարմիր է առնում։ Արդեն օրենքից դուրս ենք, Անահիտ։ Հանգիստ կարան մեզ խփեն։ Այո, այո։ Իրավունք ունեն։ Այ, լավ պրծանք։ Ես չէի նայում, որ չվախենամ։ Էս նույնն ա, էս արձանը, թե սա ուրիշ ա։ Չէ, սա ուրիշ ա։ Նրանք ոնց որ թե ժպտում էին ավելի, չէ՞։ Ինչ-որ։ Չեմ անում։ Խոսքը Կար այնտեղ արձաններ կար, հիմա հանել է։ Անտոն Քոչինյան փողոցի մասին ա։ Ամիրյան եւ Անտոն Քոչինյան։ Ամիրյան եւ Անտոն Քոչինյան։ Ես Ֆրունզիկն ա, սենց։ Ֆրունզիկն ու Շուրիկն են։ Ֆրունզիկն ու Շուրիկը։ Ասես Жалко։ Զր Շուրիկը։ Кавказская пленница։ Աշնանային եղանակ է այսօր, առ։ Ճիշտ ես ասում։ Աշնանային է։ Հեյ, գիտի, ստեղ Աշոտի ծնունդն էր։ Մի տարի արել են նստեղ, այո։ Հիշում եմ։ Welcome։ Իրավաբան։ Ես ճիշտն ասած մի վայրկյան չեմ կասկածում, որ իմ լավ ծանոթները, որոնք չկան, հիմա շատ լավ տեղ են, լույսերի մեջ։ Չգիտեմ ինչ, ինձ համոզվածություն ա մոտս։ Ծնողներս, Առ, ես մեկ-մեկից գիտես ինչ մտքի վրա եմ բռնացնում, որ մերոնք ինձ նայում են։ Չէ, իմ մոտ տենց բան չկա։ Հատկապես խոհանոցում մաման նայում ա, կամ գովում ա, կամ քննադատում ա, նայած էլ, այնենց ուժեղ ա այդ զգացողությունը։ Հետաքրքիր ա, իմ մոտ ոչ մի անգամ չի լինում տենց բան։ Մեկ-մեկ, ասենք, պապայիս հետ զրուցում եմ, բայց նենց, ընկերական, առանց ինչ-որ միստիկ բաների։ Բայց այդ համոզվածությունը, ու գիտես երբ զգացի, որ տենց համոզված եմ ներքուս։ Երբ։ Մենք Բանը Ռուբինյանցը որ անցանք մառախուղ էր, այդ երբ էր, երեկ չառաջ օրը։ Հետո Լուլուին ողջունեցինք, Այո։ դու ասեցիր Ժիրայրի տարին ա ու ծնունդը, ու ես նենց այդ րոպեին սենց լույսի պես խփեց ինձ, որ շատ հոյակապ տեղ ա ինքը, ու նույնիսկ Իսկ գիտես, որ այսօր Անիի ծնունդն ա մեր։ Յա, ինչ ես Այո։ ասում։ Շնորհավոր Անի ջան։ Շնորհավոր Անի ջան։ Երջանիկ լինես, սիրած եւ սիրված լինես։ Սիրես եւ սիրված լինես։ Այսօր Անայից Եվ Սերգեյ ուրախ օր անցկացնես։ Դե ուրախ օր ինքս ինքյակ ապահովեն Անիին։ Սերգեյ Հարիկի Կարապետյան, բայց Լավ, ովա էդ չեմ վերևն է պետք է կարդաս, այդքան որ Ահա, կարդացիր։ գրած, բայց Արարատն ա նկարած, Արմեն։ Ինչ անեմ, կամերան փոխեմ։ Կամերայով մոտիկացիր, տեսնենք հետո բա։ Հա, Հրաբուխ, վուլկան, հրաբխագետ գիտնական։ գիտնական։ Դե լավ, որ հրաբխագետ գիտնականին ցույց տվեցինք, այդ վաղ եկեք։ Սա Արարատ կոնյակի գործարանի շենքն ա, այո։ կոոպերատիվ, ու դրա համար այնտեղ հեսա ցույց կտանք։ Խնդրեմ, հայր ջան, ինչ ա գրած, Անահիտ, Մարգար, Արմեն, մի քիչ է մոտ, այո, Մարգար Սեդրակյան։ այո։ Բայց Ռեն վերջը չի երևում Մարգար։ Դե որ թրջվել ա քարը։ Հա, կոնյակի, այդագա, կոնյակների Մերոնք լավ կտենան, Հեղինակ։ մեզ հիմա դժվար ա, կոնյակների հեղինակ։ հեղինակ։ Դե լավ, մի խոսքով հասկացաք ով ա, ով որ իրան չգիտի, իրանք չունի Արարատ կոնյակ խմի։ Այս մարդ, ես, այս թե մեղր էին մի վաղ վաճառում, չէ՞։ Չգիտեմ։ Ես հիշում եմ, այստեղ ինչ որ պիրաշկի բան կար, Հա, այդ են կողմն ա մի քիչ։ չէ՞։ Հա, իրանք մեծ տերասա պետք է ունենան, կտենանք, որ գնանք։ Լավ, ես փոխեմ կամերան նորից։ Այս շենքն ա, փաստորեն Արարատ կոմբինատի։ Այո, վերևները ինչ լավ Հա, բաներ ա, բարելիեֆներ ա։ ափսոս Գագո ինձ տեղից չեն տվել, չէ՞, տուն։ Մեր Գագոն։ Շուտ ավելի շուտ պետք է տային այստեղ, որտեղ սա հին շենք ա։ Դե հա, բայց իրա պապան Տերյանինը ավելի ուշ սարքեցին։ Հա, պարզ ա, բայց իրա պապան միլիոն տարի անտեղ ա հաշ։ Հա, իրա պապան շատ երկար անտեղ։ Բուտիկ։ Դե այնտեղ մոտիկ էր, գիտես։ Հա, նայել էր, в принципе, հենց կոնյակի գործարանի շենքերն էին։ Հա։ Իսկ չեմ թվում ա, նա սրանից ուշ են սարքել, չէ՞։ Էս մեկը ինչ որ շատ շուտ ա ոնց որ սարքվել։ Ես էլ էլի ասում եմ, ենթադրում եմ, չեմ կարա հաստատ ասեմ։ Դիվաս։ Ձիվաշ, ձիվաշ, ինչ որ ծանոթ բան ա։ Բայց սա է գրած, Չէ, ձիվաս, դե ես պրոստ անալոգիայով։ Հա, Հա, Ձիվաշ կարծեմ այդ երգիչն ա, հայտնի ինչ որ Միջին Ասիայի։ Միջին Ասիայում Չէ, երգիչ կա։ Ձիմաշ էր, Ձիմաշ էր նա, հա։ Հա, կա շատ զուլ բաներ ունի։ Փոքրիկ լեդի։ Ձիմաշ։ Էս ուղղակի փոքր չափսեր են, թե երեխեքի խանութ է հետաքրքիրը։ Вообще-то երեխաների, բայց ոչ Հա։ փոքր։ Размерները մինչև 12 տարեկան կար։ Այստեղ Էվոլուտ։ լավն էս բան էր, պիրաշկի անոց էր, թե Էստեղ էլ ա, փոխեցին, հա, այստեղ էլ այստեղ սեղաններ ասան, կար դրած, բան։ 21 ա։ Ու ստեղ շատ հետաքրքիր հատակներ էին, գիտես, այն հայկական կանգլամերատներ։ Հիշում եմ, մենք մի անգամ Մենք սա մտել ենք։ հələ մի րոպե բարձրանամ տենամ թողել են, թե Հա, ոնց որ գիտես, Արմեն։ դե որտեղ շատ լավն էր։ Բարև ձեզ։ Բայ հատակներն էի ուզում նայել, փոխել եք, հա։ Ափսոս, շատ գեղեցիկ հայկական քար էր։ Փոխել են։ Այնքան գեղեցիկ, որ ես պատմել եմ այդ պատմությունը։ Չէ, փոխել է, հա։ Հա, այ մարդ լամինանտ են փռել։ Ինձ հեռվից որ տեսա մի քիչ կարմրավուն, Հա։ որոշեցի, որ ճիշտ է, շատ գեղեցիկ է։ Կանգլամերատներ էլի։ Հա, սրանք էլ են փոխել։ Կարծում եմ մինչև ստեղ գալիս էր այդ։ Հա, ինքը մեծ էր, ահա։ Են Իջևանի կանգլամերատներ, այդ հետաքրքիր պատմություն կար դրա վերաբերյալ։ Ուրեմն Լուվրից, երբ որ այնտեղ սարքում էին, չգիտեմ ինչ էին անում, այդ թագավորի վախտվա էլի, որ թագավորներ չգիտեմ։ Դե հիմա ասեմ, կարագ երևի հասկանաք, որ թագավորն է եղել։ Մեզ մոտ Խրիմյան հայրիկն էր այդ ժամանակ, ու իրան նամակ են գրում։ Մի րոպե, բայց Լուվրից Անահիտ, թե Վատիկանից։ Գրում են, որ իմացել ենք, որ ձեր մոտ շատ լավ քար կա, կանգլամերատ։ Կարաք մեզ ուղարկեք էս ինչ քանակ։ Ես էլ եմ սիրում էս քարը, նայ։ Հա, դեսա գրանիտը։ Հա, շատ սիրում եմ, բայց մանր-մանր է, տես։ Ինչն է մանր-մանր, ուղղակի սև բան է կպցրած։ Հա, այդ հակաս, հա, հակասայթակիչ բաներ է կպցրած։ Հա։ Գրում է կանգլամերատ։ Մի րոպե, Անահիտ, կարող է Վատիկանից էին գրել։ Լավ չեմ հիշում, բայց ես Լուվրում տենց մի հատ բան տեսա այդ մեր կանգլամերատից կամին էր հավաքած։ Մի խոսքով, գրում է Խրիմյան հայրիկին, որ կանգլամերատ ունեք, գեղեցիկ մի հատ ուղարկեք։ Խրիմյան հայրիկն էլ չեն իմանում կանգլամերատ ինչ է, այ մարդ։ Հասկանում եմ, որ ինչ-որ քարի մասին է խոսքը, բայց ինչ տիպի, ոնց։ Վերցնում է նամակ է գրում, որ գիտեք, այդ քարից մեր մոտ շատ տեղերում կա Հայաստանում։ Դուք գրեք կոնկրետ որ տեղինն եք ուզում։ Տեղը նշեք, հա։ Նրանք էլ գրեցին Իջևան։ Հա։ Մի անգամից գնացին գտան։ Ինչ խորամանկ պատասխան ա ալի, Հա։ հարց պատասխան։ Հետաքրքիր է, ես մի օր նստեցի այդ искусственный ինտելլեկտին այդ պատմությունը պատմեցի, ինքը, այ ինքը սաղ գլխիս բաները խառնեց։ Ինքը ասեց, այո, այդ կանգլամերատ կա Վատիկանում, ես Վատիկան չէի հարցրել, կա Լուվրում, բայց այնքան բաներ գրեց, որ ես հիմա դժվարանում եմ, այդ չեմ անում, սենց անեմ, մի հատ էս սայթը նայեք, մի հատ էն նայեք։ Մի խոսքով գլխիս մեջ ինչ կար, չկար, սա խառնեց իրար։ Ամենայնդեպս ասեց, հա, այդ տենց պատմություն մի օր են մյուս արհեստական ինտելեկտը ինձ պատմեց, սուրճ էինք խմում իրար հետ։ Այդ վաղ լսել եմ տենց պատմություն։ Այդ էդ Իջևանի կանգլամերատն էր, շատ գեղեցիկ է։ Կարծեմ մեր մոտ լաբորատորիայում պետք է լինի, մի օր ցույց կտամ։ Ինքը խոշոր էր նախշերը։ Օրինակ, Հա։ մեր միջանցքի կանգլամերատը մանր է, Այ ճիշտ ես ասում, մեր միջանցքում էլ կա կանգլամերատ, բայց մանր է, մանր է, հա, իսկ նա խոշոր էր։ հա։ Այստեղ արդեն եղել ենք աչքիս։ Հա, անցանք։ Դե լավ, գնանք Խաչմերուկում հրաժեշտ տանք, գնանք տուն։ Բա ինչ ասեմ, Անահիտ։ Դե գնանք մի ուրիշ տեղ էլ նկարենք։ Այս մեկն էլ է շատ գեղեցիկ քար։ Շատ սիրուն է։ Ընդ որում մենակ ստեղ է։ Տես։ Բայց սա գրանիտ չէր, ա՞։ Մի րոպե, Անահիտ։ Սա գրանիտ չէր։ Չէ, այդ մրամռ է։ Մարմար։ Մարմար։ Պարկինգ չլինել։ Մենք ճիշտ ասած սովետի ժամանակ Գրանիտը հայերեն ո՞նց է։ Գրանիտ։ Հա, էլի է դե։ Հա։ Սովետի ժամանակ մենք գիտեինք, որ գրանիտը շատ խեղճ է բաներով, գեղեցիկ ուզորներով, էլի, հա։ Բայց հիմա աշխարհի այնքան տեղերից բերում են, Կան, հա։ հա, արդեն դե սովետի վաղ չկային տենցերը։ Օրինակ առաջիններից մեկը Փարիզյան երկրորդ հարկի գետինն էր։ Չէ, նա մարմարը, Մարմարա, կանաչ գույնի, հա։ Հա, դե մարմարները իրանք էսթետիկապես միշտ ավելի գեղեցիկ են եղել, քան գրանիտները։ Մենք անցնելու ենք։ Դե արի անցնենք, էլ ինչ ուրիշ տեղ, Անահիտ, հազիվ Կանաչը մերն է։ նորից կանգնելու տեղ մանգամ։ Քո խնդիրը, որ Աբովյանով չգնանք հանկարծ, չենք գնա։ Դե հոգնեցի, Աբովյանը։ Այլի։ Այսօր Աբովյանից հոգնեցիր, վաղը ամուսնուցդ կհոգնես, այ տենց ա սկսվում։ Վաղը ո՞րն ա 50 տարի։ Դե մյուս 50 ամյակում։ Սուրբ Աննա։ Իսկական անձրևոտ աշնանային եղանակ։ Այո։ Բայց դու նկատեցիր, մեքենայի մոտով անցանք, զոնտիկը չվեկալր։ Անհոգ ես դառել, Անահիտ։ Չեմ հավատում։ Դե տենց ստացվեց հիմա։ Փաստ ա, հա։ Այսինքն մի հատ անձրևոտ օր ֆոտո ունեմ։ Հենց Սուրբ Զատիկի օրն էր, ապրիլի։ Այստեղ։ Ո՞վ էր նկարել։ Դու իհարկե։ Հա։ Բայց ես իմ հագուստի մասին էի ուզում խոսել։ Դե խոսա։ Սապոգներս են իմ սիրած Իտալիայից բերած Վերսամշից, կրունգով։ Այդ գույնի պլաշը Բարսելոնայից առած։ Վերջը։ Լավ ֆոտո է շատ։ Այդ ասեցիր, մի հատ այն դե հիշեցի։ Աբրամը ռեանիմացիայում պառկած է կիսամեռ վիճակում։ Սառան գալիս է կինը այցելության։ Ասում է, Աբրամ, ասում է, ինչ ձևի չոբան եղել ես, տենց էլ մնացել ես, ասում է։ Մի հատ չնկատեցիր, որ նոր շլյապա եմ հագել։ Այտենց նեղանում է մահամերձ ամուսնուց։ Գլխակը չնկատեց։ Բայց ես քեզանից չնեղացա։ Բայց ես ասացի դու, ես ասացի ուղղակի հիշեցի։ Դե որ այսքան հասել ենք, արի առաջի անգամ մտնենք այդ City այստեղ։ Հա։ Չենք մտել ոչ մի անգամ։ Կակռազ ես պոպոկ կառնեմ ինձ համար։ Հա։ Էլ չի ասում, Անայդան երևի մի 20 անգամ իրան ասել է պոպոկ ա պետք առնել։ Ասել պետք չի, առնել ա պետք։ Խայզայստվինի տղա դուս եկար։ Վերջը դու կհասնես նրան, որ տնտեսվարի պաշտոնից կհեռացնեմ քեզ։ Հեռացրու։ Շատ ուրախ կլինեմ։ Ավագ տնտեսվարն ես մեր տան։ Հա, այս ռեստորանը լավն էր։ Հա։ Մի անգամ Գայայի հետ եկանք, տեղ չկար, Ասուլուկի։ Հա, էլ ինչն ա լավը։ Հետո իրար հետ եկանք, այստեղ ճաշեցինք։ Հələ հիշացրա ինչ կերանք, բան չեմ հիշում։ Ես կարծեմ, բան եմ կերել, խաշլամա։ Ու լավն էր։ Հա, լավն էր։ Պանդոկ Արարատում լավ խաշլամա է եղել, հայ, Իրար չեմ հիշում։ մի 6 տարի առաջ։ 6 չէ, մի 3, լավ։ 3, լավ, ես էլ։ Կոսմոլաբ։ Այստեղ բժշկական ապարատուրա, տենց ասենք։ Այս բակը եղել ենք, պտտվել ենք աջ, ձախ։ ուղիղ, առաջ, հետև։ Սա նայել ենք, ուսումնասիրել ենք։ Էս մնացել է, հա, lunch time-ը։ Անա, այստեղ շատ համով պիրաշկիներ էին, Բաց է, էն է։ փոքր-փոքր, շատ լավն էին, դու որ տենաս կսիրահարվես։ Բայց ես քեզ չեմ ցույց տալի հատուկ, չենք մտնում, որտեվ էս սան թանկ էր։ Ոչ, միայն դրա համար չէ։ Ես Բա։ միայն կարամ տեսնել, բայց Ա, էլի սկսեցիր ոչ ընկերական քո վարքը։ Հա, Իհարկե դուք չեկանք, իմպրեսոր էինք որոշը գնայինք։ Ո՞վ էր որոշը։ Հա, դու ասացիր վերջի օրը, հա, դիետայից առաջ։ Լավ, դուս կգաս կգնանք։ Բայց մի րոպե, դու Փարիզում դիետայում էիր, սաղ օրը այդ խեցգետին էիր ուտում։ Այո, Դե ստեղ էլ այդ օրը կարանք գնանք։ առավոտը բա ինչ ուտեմ։ Այդ նույն բանը պետք է ուտեմ երկու անգամ։ Էս ինչ բարդ բաներ, էս ինչ երաժշտություն ա ստեղ, Անահիտ, այս անջատեմ։ Էս ինչ գին ա, Անահիտ, 8990 դրամ կիլոն։ Էս էլ 6290 հաստատ խալան բան ա սա։ Էն ա երևում ա, Հա, սա։ սահմանների, կարող ա ցեցել մեջ էլ լինի։ Կարող ա ցեցել գտնվի։ Դե լավ, գնացինք, չկպավ։ Արի Պարմա, Պարման բանը։ չկա ստեղ, արիչու։ Ոնց չկա, Անի շենքում։ Այդ Պարմա է։ Հա, բա ի՞նչ է։ Քաղաքը չես ճանաչում, Անահիտ։ Լավ, էս City-ն արդեն անգիր գիտեն գները։ Խնձորը 760 դրամ, 65 ներողություն։ Լավ, դե գնանք Պարմա։ Այն մայթը կարելի էր, բայց էլ չեն գնա, որտեղ Պարման էս մայթում ա։ Լավ, ես անջատեմ գնանք, էլ ինչ։ Հա, գնալուց էս շենքը չասեցի։ Խմբ երգային արվեստի տուն, այտենց ա կոչվում։ Ու այդ ոլորտի աշխատողներն էին այս շենքում իրանց տներ տվեցին։ Хоровое общество, խմբ երգային Ինչ։ Ռուսերեն ինչ ա Ընկերություն։ գրած։ Общество։ Хоровое Անա, այստեղ հայերեն ա գրած։ Չէ, хорового, дом, Дом. хорового искусства։ Искусство, հա, խմբ երգային արվեստ։ Բայց մենք ինչ ասում ենք хорового общества, չէ՞։ Հա, սխալ էինք մտածում։ Չէ, այստեղ Այստեղ, չկա հա։ անվանումը։ Չէ, բայց ստեղ ա էս համերգները։ Երևի էլի։ Ինչի պետք է այս պատին լիներ, եթե այստեղ չի։ Գնեք տոմսերը առցանց։ Էն ինչ ա գրած։ Ժողովրդական երաժշտության եւ պարի ազգային կենտրոն։ Այդ որտեղ ա։ Երևի էլի այստեղ։ Հա։ Մի անգամ մտել էիր, նկարել էիր։ Հիշում եմ։ Մի կողմը սա էր, մի կողմը նա էր, ասենց մի բան էր։ Դե ես մտա Սիրավյան Հենրիկի Էվրիկա է այս խանութը։ Պանոն Տես, նկարեցի։ Հիշեցի։ Հա, վայ Պարմա չի։ Այո, Պարմա չի։ Էվրիկա։ Լավ Այ տնանք։ Պարմայի պոպուքը լավն էր շատ։ Ափսոս։ Չկպավ։ Դե կարող է Էվրիկայում լինի։ Էլ ինչքան ձուն են բերել, որ չի հալե։ Բայց ինչ զզվելի ձուն ա, չէ՞ արդեն։ Էն ասենց որ ոտը դնես, լրիվ ջուր ա մեջը։ Հա, հաստատ։ Ասենց պորիստի, ոնց ա հայերեն։ Ծակոտկեն, ասենք։ Ծակոտիկներով։ Լավ, մի հատ իրար հետ Էվրիկայի փոփոքի գինն էլ նայենք։ Հետո Նայենք։ Հրաժեշտ կտանք։ Ես քեզ ասացի, չէ, մինչև ես բանկ մտնեմ, գնա շուկայից առ։ Անահիտ, ես դե վիդեոն կնայես։ Ժամանակում դու կարայիր։ Ես մտածեցի, այդ գիտես ինչքան պետք է էս կողմ էն կողմ քշեի, որ հասնեի բանկի մոտ, էն էլ քո մայթից։ Լավ, в общем։ Արի, լավ է։ Հասցնեիր հաստատ։ Հայր ջան, վաղը պոպոքի գինը ձեզ կասենք։ Եկեք, մենք սեղ հրաժեշտ տանք։ Հա։ Լավ մնաք։ Ցտեսություն ձեզ։ Ցտեսություն ձեզ։ Միշտ առողջ, գալու եմ մի հոգի ստուգեմ։ Առողջ։ Եվ խաղաղ երկինք։ Դե խաղաղ երկինքը հեռվից է կիմանանք, բայց ձեր առողջությունը մի հատ ստուգելու եմ։ Լավ մնաք։ Նայ ինչքան սերմեր են աղունիկների համար։ Մտամ ինչ։ Ինչ։ Այնտեղ հատուկ տեղ կա, խեն բեր էստեղ լցրե։ Ես որ անջատում եմ։